Ձեր հարցին չեմ Դուք ձեր պատասխանում։ պահանջը, հա, ներկայացրել։ Մեր պահանջը Արցախից թալանվածը վերադարձնվի արցախցուն։ Եվ ինչպես ինչ պետք է անի Սամվել Շահրամանյանը։ Կոնկրետ այդ մասով մտածելու ես չունեմ, մտածելու ինքը ունի, երբ որ հելնի, խնդրում եմ այդպես միանգամից սենց ու տարով, կեթակ ասեք ինչ պետք է անես։ Բայց ինքը հաղորդում Всё։ տվել է։ Մեր նախագահան Հաղորդում տվել է։ հաղորդման մասին էլ ենք տեղյակ, իրա Հաղորդում տվել է, սպասա, տվել է, Արտուր, հաղորդում սպասա։ տվել է, Հաղորդման մասին էլ ենք տեղյակ, Եվ ինքը ցուցմունք դեմ տալու չի մասին էլ ենք որը տեղյակ։ բացահայտում է։ Ոչ, հաղորդումը խիա, հաղորդումը խիա մենակ տալիս։ Մեր դուր մի րոպե լի թող Ինչի պատասխանեմ։ դատախազության առջև չի այս ակցիան։ Հաղորդումը խիա տալիս մենակ Արցախի ներդրումային հիմնադրամ։ Նախ Արցախում 100 հատ տեղ կար թալանելու, բոլոր նախարարություններով, բոլոր պողակներով, բոլոր այն ինստիտուտներով, որտեղ որ իրականում գործում էր պատավատապետություն։ Քանի տարվա թալան եք պահանջում։ Եթե ինձանից ես հարցնում, 30, մինչև այսօր ինչքան թալանվել է, այդ եմ պահանջում։ Եթե թալանը չլիներ, 100% իմացեք, ձեր հայաստանցի եղբայրները, որ եկել, զոհվել են, հաստատ իմացեք, կեսից շատը չէին զոհվի։ Հատե թալանն ասա։ Ոչ, բոլորից, բոլորից, բոլորից։ Որովհետև մեր ներկայացուցիչը, մեր նախագահն ինքն է, ինքը պիտի մեզ առաջնորդի։ 10,000 հոգի ելնում է հրապարակ, ժողովուրդ, առանց ներկայացուցիչ մենք անգլուխ ձիավորները չէինք։ Բեգլարյան Արտակը գալիս է իմ հետ, էթում եմ Հայաստանի Հանրապետության դատախազության դիմաց, Բեգլարյան Արտակի հետ ցույց եմ անում, որ թալանչիների դեմ, թալանչու հետ գնացել եմ, թալանչու դեմ պայքար եմ մղում։ Ինչի՞ թալանչու հետ գնացել։ Չեմ գնացել, ես գնացել եմ ընդե, արդեն տեսել ընդե, ասեմ, ասեմ։ Գևորգ Ստեփանյանը ձեզ հետ տարբեր հարցազրույցներ է ունեցել, ձեզ հետ կանգնած խոսում էր ինքը հավասարը հավասարի պես։ Հիմա ինչու եք դուք այսպես վերաբերվում։ Ես Գեղամ Ստեփանյանին այն գլխից շնորհակալություն եմ հայտնել, այն օրվա իր հարցազրույցը գնդակահարել է։ Ես գիտեմ Գեղամ Ստեփանյանը, հաստատ իմացեք, ինքը ինձ լիարժեք հասկացել է ամեն ինչի մասին։ Տեղեկացված է, ինձանից էլ այսպես մի գրամ դժգոհ չի ինքը։ Ես դες հավաստիացնում եմ։ Անձամբ ես ու Գեղամ Ստեփանյանը այսօր կկայնենք ABC-ին, ABC-ին, ժողովուրդ, ժողովուրդ, ABC-ին այսօր ես ու Գեղամ Ստեփանյանը կկայնենք այսպես պատորոք արած իրար հետ, որպեսզի հասկանաք, որ մեր մեջ Բայց խնդիր եթե չկա։ դուք կարողացել եք գալ, մտնել այս շենք, հանգիստ զրուցել, ինչու այսօր այդ տակտիկան չորդեգրեցիք։ Որդեգրեցինք, որդեգրեցինք, ոչ, ոչ, խի եք սխալ մեկնաբանում։ Բայց այդպես Ձերը ո՞րն է։ 168 եմն է, հա։ Խի եք օրինակ այդպես մեկնաբանում։ Մենք եկել ենք, ոչ, սա ժողովրդի ներկայությամբ եմ ասում, մենք եկել ենք, խնդրել ենք դուռը բացեն, երեկ չի առաջ օրը անձամբ ես եմ բանակցել նախագահի հետ, որ մեզ պետք է ինքը հելնի այն դե կայնի, ժողովուրդը ստե հանգիստ կայնեն, առանց որևիցե մի ա ու գորգորոց, ջղայնոց, էս Բայց մեկ այդ են մեկ։ գորգորոցը սկսեց նախաձեռնության այս հիմնադիրը, երբ որ մարդկանց Եթե իմ լրագրողներին տան դուռը իմ դեմը կլանելի փակում են, ծառայելու մեջ։ էդի բացել է պետք իմ կողմից։ Տան տղամարդը ես ում, տա բացել է պետք։ Պարոն Սարգսյան։ Բացել ու բոլորս ստե, բոլորս։ Ձեր տան դուռը, Արցախի դուռը փակել են, բացել Արցախի դուռը փակողի տեղն էլ գիտեք, Արցախի հարցով ինչքան որ պետք է պայքարենք, այդքան պայքարու էլ է, պայքարելու էլ է։ Տեղը գիտեք։ Ով էլ կասկածում է, որ արցախցին կարող է Արցախը ուրացել է, չեմ իրան ամուսին։ Պարոն Սարգսյան, ձեզ առաջարկում են 5 հոգանոց խմբով մտնել։ Գալեթ են անում։ Դուք չեք համաձայնվում։ Ասում գալեթ են անում։ Դուք եք խոսում։ Ասում գալեթ են անում, որովհետև հանե մարդը, հանե մարդը, հանե մարդը, սաղը, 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 սաղը։ Մի րոպե, չէ, սպասե պատասխանի։ Արտուր, թող պատասխանի, բրատ արխայի։ Որովհետև սես տե սաղը, սես տե սաղը եկել են ու ժողով անձամբ ինձանից, Արտուրից, մեր մնացած բոլոր ընկերներից, ով մեկը մյուսի հետ խոսալով եկել է ստե, կթողես հարցեդ պատասխանեմ, կթողես հարցեդ պատասխանեմ, հա, կթողես հարցեդ պատասխանեմ։ Հիմա ասենք այդ որ ասում ես դες համար ամոթ չի, ամոթը իմ համար գիտես որն է, հա։ Հազար ձևի ամոթ կա, հազար ձևի, որը որ էս պահի դրությամբ ասենք տենում են, որ լրագրողը ոնց է գալիս ու այն հարցը, որը որ պիտի տա, որ չի ասում, խի եք ընդունում, որ ձեր նախագահան ձեր դեմը դուռը փակում է, այդ հարցը տալու տեղ ասում է, ամոթ չի, որ ձեզ սենց եք պահում։ Չէ, ամոթ չի։ Մենք ամոթ ա, որ մինչև այսօր մեզ սենց ենք պահել։ Ժողովուրդ, մեր խնդիրը, մեր ամոթը մենակը տեղ է կայացել, որ մինչև այսօր մեզ սենց ենք պահել մենք։ Մնացածը հանդիպումից հետո։ Ներկայացուցիչներից ասացին, որ արցախցիներին բաժանել է Հայաստանի իշխանության քաղաքականությունը։ Գալեթ արա։ Բայց հիմա դուք Ասում, փաստացի քաքա կերա։ բաժանում եք արցախցիները։ Խմբերի եք բաժանում։ Ասում են բաժանում են, որ Ասում են բաժանում են, ես էլ ասում եմ, ասողը քաքա ուտում։ Բայց շտաբ կա, ինչ է շտաբի շրջանակներում։ Բաժանողի տեղն էլ գիտեք։ Որ արհեստական